Ինչ որոշում կկայացնի դատարանը բանիկի հետ կապված։ Բանիկին կարդացնեն, թե կդատապարտեն։ Միանշանակ այդ հարցի պատասխան տալը այդքան էլ հեշտ չէ, բայց այսպես թե այնպես բանիկը երկար չի մնալու բանտարկության մեջ։ Կամ նրան կարդացնեն, կամ էլ բանիկը փախուստի կդիմի և իր սև գործերը կանի ընդհատակից, բայց երևի թե ամենահավանական տարբերակը նա է, որ բանիկին գրավի դիմաց բաց կթողնեն ժամանակավոր կտրվածքով։ Դե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամեն իմանալու համար։